1993 թվականի նոյեմբերը սկսվում է Զանգելանի ուղությամբ հայկական նոր գրոհով։ Ինքնապաշտպանական ուժեր գրում են շրջկենտրոնը մերձական մի քանի բնակավայրերի հետ։ Սրվա օրով մենք տիրապետում ենք բոլոր այն բարձունքներին, որոնք նայում են դեպի Պարսկաստան, եւ դեռ 1 կիլոմետր էլ չկա, որ արդեն հասնում ենք մինչև Արաքս։ Կատարվեց մեր պապերի իղձը, մենք հասանք մեր նպատակին, մեր բոլոր ազատամարտիկների քրտինքով ու արյունով։ Ռազմաճակատի այս հատվածում հայ զինվորները մոտենում են Արաքսին։ Համագիտ Ադրբեջանը, սակայն, ոչ մի կերպ չի հաշվում ռազմական անհաջողությունների հետ։ Պաշտոնական Բաքուն հայտարարում է, որ 450 նոր գումարտակ է կազմավորվել փախստական ադրբեջանցիներից, բացի դրանից Հեյդար Ալիևը նոր զորահավաք է հայտարարում։ Ադրբեջանական զինուժը փորձում է կիրառել հրետակոծություններով ուժասպառ անելու իր ինքնակառավարությունը։ Արցախի բնակավայրերից բացի հրետակոծվում են նաև Երասխավանը եւ Սևակավանը։ Մեծ զենքերից հետո պոստերում ունենք մի հատ էլ վիտոյին ավելացեք թող բերի։ ՊԿՏ-ա պետք էլի մի հատ, մի երկու հատ, երեք հատ որոլնի շատ լավ կլինի։ Ընթացող բանակցությունները մի քանի անգամ փորձության են ենթարկվում։ Նախ նոյեմբերի 20-ին Իջևանի մոտակայքում ադրբեջանական դիրքերից գնդակոծվում է հատուկ դեսպան Կազիմիրովի ավտոշարասյունը։ Գնդակոծությունից հետո դեսպանը հետաձգում է Երևան և Ստեփանակերտ կատարելի գիրայցը։ Հետխորհրդային երկրներից և Թուրքիայից եկած վարձկաններից բացի ադրբեջանական ստորաբաժանումներում նկատվում են մոջահետներ, որոնց թիվը հասնում է 1000-ի։ Թուրքիայի մի շարք քաղաքներում բացահայտ սկսում են գործել կենտրոններ, որոնք հավաքագրում են թուրքերի Արցախյան պատերազմին մասնակցելու համար։ Նոյեմբերի վերջին Ադրբեջանը մերժում է հրադադարի հաստատման վերաբերյալ Մինսկի խմբի ներկայացրած ժամանակացույցը։ Ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական նոր արկածախնդրության։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։